Ուզում եք ձեր լյարդը նորմալ լինի, որովհետև այն կարևոր օրգան է ամբողջ օրգան համակարգի համար։ Ուրեմն հրաշալի խորհուրդ 3։ Ուրեմն մինչև քնելը 4 ժամ առաջ ոչ մի սնունդ չօգտագործել, որովհետև լյարդը ամբողջ գիշեր պետք է մաքրվի։ Ինքնամաքրվում է, միակ օրգանն է։ Այնուհետև քնելուց առաջ ջեռոց անպայման դրեք, որպեսզի լյարդի վրա, այսինքն աջ կողմին, որպեսզի լյարդը արյան շրջանառությունը լավանա, ակտիվանա իր ֆունկցիան, ինքնամաքրման պրոցեսը ավելի լավ լինի, իսկ երրորդը՝ առավոտյան վեր եք կենում, խմում եք մեկ բաժակ գոլ ջուր և մեջը լիմոնի չորրորդ մասը, այսինքն լիմոնը բաժանում եք չորս մասի, մի մասը քամում այդ ջրի մեջ, որպեսզի ամբողջ գիշեր լեղին, որ եղել է, առաջացել է, մաքրվի։ Եվ լյարդի համար դա հրաշալի միջոց է ինքնամաքրման և նաև դուք եք օգնում լյարդին, որպեսզի լինեք առողջ։